Հարգելի կառավարություն, հարցս վերաբերում է ոստիկանության բարեփոխումներին։ Մասնավորապես, մենք գիտենք, որ ոստիկանական բաժանմունքներում նախատեսում էր տեղադրել տեսախցիկներ, որքան որ ես տեղյակ եմ, այն քանակով, որքանով որ նախատեսված էր, այս պահին չունենք։ Կցանկանայի լսել, ինչ հիմնավորում կա, որովհետև նաև որոշ հիմնավորումներ են հնչում տարբեր լրատվամիջոցներում, և արդյոք մենք այս գործընթացը նախատեսում ենք շարունակել, թե այլ կերպ պիտի վերափոխենք և այլ կերպ զարգացնենք ոստիկանության բարեփոխման գործընթացը։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն Տիգին Բաթոյան, ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ 2020 թվականի մայիսից արդեն իսկ գործարկվել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության 10 ոստիկանության 10 բաժիններում տեսախցիկների և տեսախցիկներ, որը կահավորված է քննական սենյակներում և ներկապային բոլորը գտնվում են նորմալ վիճակում, աշխատում են նորմալ է, սակայն քրեական դատավորության փոփոխությունից հետո այդ գործընթացը դադարեց, քանի որ դուք արդեն հաջատեղյակ եք, որ ոստիկանությունը արդեն նախաքննություն չի իրականացնում, այդ իսկ պատճառով դրա անհրաժեշտությունը վերացավ, բայց այս բարեփոխումների շրջանակում մենք նախատեսում ենք հանրապետության բոլոր բաժիններում տեղադրենք տեսախցիկներ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, վստահ եմ, որ հատկապես բռնության բացառման կամ տարբեր չարաշահումների ռիսկերը նաև կառավարելու իմաստով այս գործընթացը կարևոր է, և բացի այդ բնականաբար նաև ակնկալում ենք և միջազգային գործընկերների և հասարակական կազմակերպությունների ակտիվ մասնակցություն, որովհետև ոստիկանության բարեփոխումները բոլորի ուշադրության կենտրոնում են, ուստի այստեղ մենք պետք է մեկտեղ ենք մեր ջանքերը, և եթե կարծում եք, որ կա լրացուցիչ քննարկումների անհրաժեշտություն, այդ թվում օրենսդիր մարմնի հետ, կառավարության մյուս գործընկերների և շահագրգիր կողմերի հետ, մենք պատրաստ ենք այս մասով ևս աջակցելու և նպաստելու այդ գործընթացին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։